Վանաձոր, Վլադիկավկազ։ Այս ողջի մեռավ արա։ Համեկա մի ժամ։ Բայլու ժողովուրդ ջան, այսօր առաջի անգամ աշխատանքային վլոգ եմ վարելու։ Ընկերներիս հետ գնում ենք Վլադիկավկազ։ Ես որտեղ ենք կար։ Ես մինչև ցույց կտամ մնացածը ու դուք կտեսնեք մեր վիդեոն, ես բոլորիդ խնդրում եմ, հետևեք իմ էջին, follow եղեք, պատպիսկա եղեք ու տրուկ տվեք։ Եկել է, վերջապես եկել է։ Ասի շատ չես բանվեք ալը, չոբը տանեմ։ Բալուս ախպեր ջան, լավ երկու բան ասամ։ Դեմ է էլի Տարմասանա նստած, ի դեմս Վալոդյա Զաքարյանի և վարորդն ա, էլի։ Դե դեմ է պրեստիժ մարդիկ են նստել։ Ստեղ սրեդնի սաստավն ա, իսկ ալկաշները վերջը Քանի շիշ եք խմել, լա մի հատ ասես։ Ասե, մենակ խմողը ես եմ։ Ժողովուրդ ջան, գտրեցս հանին երկու շիշ պիվա խմեցի։ Էն DJ Մարտինն ա, էն մեր ախրանան ա, դե ուրիշ երկիր ենք։ Մարտին ջան, ինչ եմ ասի, ասա դու, դու ասա ես կրկնեմ։ Սցենարիստը Մարտինն ա։ Ժողովուրդ ջան, լավ տրամադրությունով գնում ենք Վլադիկավկազ, հա, Հենոն ասում ա, Հենոն անունը պսկով ա դրել։ Վերջը, լավ տրամադրությունով գնում ենք, ցավները տանեմ, գնալու ենք հայկական օջախ ուրախացնենք, մեզ բոլորիս բարի ճամփա, լավ օրեր ունենանք, հա, հա։ Մարտինի վեր կալավ տամոժնիկը չան հյուրասիրեց։ Մենակ Մարտինն ա դեկլարացիա։ Մարտինին հայտարարել են։ Ասենք ես վրացիք այնքան բան են, որ խոսքի օրինակ երկու հատ կամերան արժե մի 10,000 դոլար է, թե հեչ, իմ մի հատ եկա դաշնամուր դիջեսկի պուլտը, որ խոսքի մի 2000 դոլար ա, դրին դեկլարացիային էս թուղթ տվին, մահվան թուղթն էլ հետը տվին, ասին գնա։ Տրամադրություններս բարձր ա։ Գնում ենք դեկլարացիային ելնի։ Հա, ինչ ելնում ա, թող դեկլարացիան ելնի ու ինչ վատ բան ելնում ա, թող սահմաններից մեջ դուրս ելնի։ Լավ ա անցնում մեր մոտ։ Իմպերիա հարսանիք եմ երգում, ջոգ եմ մի պիցցա, տակից սաղի համարները վերունելով գալիս ա, ֆոտո, վիդեո, նկարող, արջ, հասավ ինձ, իմ ներ վեր կալավ սպիտակ ծառի դեր։ Արա, հաջորդ օրը ռավոդը, ութախառը, հո մի զանգ չի գալիս, հետը ճվում ա, համ զանգը մա, համ ճվում, վեր կալ, վեր կալ, վերջը վեր կալա մուննատ գալով ասի այսով, ասի ալյո, մեն էլ թե բա, արջուկ դու ես, ասի ախելքդ հետ ես տվել, ինչ արջուկ, ինձ կես դու ես տնից դուս եկե ասի։ 9:40 դուս եկեք, ես մոստ ի վրա ժամին նայեցի։ I wake up with the morning light, dreaming big, I'm feeling right. Every step I find my way, nothing's gonna stop today. We can shine, we can fly, touch the stars up in the sky, hand in hand, side by side, we'll keep holding. Արդեն 6 ժամա գնում ենք։ One more smile, one more song, together we are always strong. Tonight's ours, Կարենը wild and free, this is where we're meant to be. Ես էլ վեր վզգում։ Վանաձոր, Վլադիկավկազ։ Շարֆիկների Շարֆիկների բաժնում ենք։ Ով կա շարֆիկներում աշխատող իմ ընկերներից, մի հատ նայեք, տեսեք։ Ստեյ շարֆիկներն ա լավը, թե մեր մոտինը։ Դե չնայած իհարկե մեր մոտինն ա լավը։ Հանդիսավար Հենրի Հովսեփյան, Կարեն Աղամալյան, Վալոդյա Զախարյանը չկա։ Ա, Վզգոն, հա, Վզգոն, Վզգոն։ Այո, այո։ Ես այս բրդոտ գլխարկներից մի երկու հատ դնենք վերներս։ Արա, բայց էս սիրուն ա էս գլխարկը։ Այս բանի գլխարկներից հա էլի։ Տեն ասքան սա էս հաճույք։ Սազմ ա ժողովուրդ մի հատ գրեք էլի, սազմ ա։ Լավն ա։ Մի հատ հարցնենք գինն էլի սրա։ Դու? Сколько стоит? Ձին էլ Վլադիկավկազից կառնենք։ Спасибо вам։ Մեր վլոգը շարունակվում է։ Լավն եմ, չէ՞։ Էն էլ մեր մուրճուլուխներն են։ Հա։ Լավ չի, այս շորես է։ Հայ վրացական պետական պարի խումբն է։ Էս իմ պարի պետական խումբն է, հիմի ասեցի զգեստա փոխվեք, որ գնանք մի հատ այդտեղ դեմը։ Արիդ գա, պարեք գանք։ Ինչ կա Մարտին։ Էս են տղեն ա մեր ու բան ասա, էլի։ Ես նկարողն էի։ Ինքն էր նկարողը։ Ես եմ նկարում Մարտինին, որ վերջը 150-ը բացահայտեցին։ Այո։ Իմ գործն էլ է դա Մարտինին պատժեր կան, ատ Մարտինի։ Ատ Մարտինը ա չրթում, առանց ինձ բայց։ Ատ Մարտինի։ Էս բայց գովազ տեսանեմ, գիտես չէ իրանց։ Մեն մենակ նկարեմ, կանգնի ճպպցնեմ։ Ժողովուրդ ջան, նայեք, Հենրի Հովսեփյանին ճպպցնում եմ։ Ոնց են Հենոյի։ Զաքարյան ջան, մեր Հայաստանը կփոխես ուրիշ պետության հետ։ Ոչ մի դեպքում վրա։ Իսկ դուք մեր երկիրը կփոխեք ուրիշ երկրի հետ։ Մեր երկիրը, Բացառված է։ մեր երկիրը կփոխես ուրիշ։ Մեր երկրի պես աշխարհում չկա, իրոք, իրոք Մարտին, անկեղծ եմ ասում, չունեն։ Ձեզ մի հատ հարց տամ, մեր երկիրը կփոխեք ուրիշ պետության հետ։ Չի կարող այդպես բան անել։ Չէ, ախպերս։ Այդպես տարօրինակ հարցեր մի տուր, էլի։ Թե իմ հարցը տղեքին, որ մեր երկիրը կփոխեք, միանշանակ ճանապարհին գալիս ենք ու սաղ ասում են, արա դե մերն ուրիշ է, էլի մերն ուրիշ է։ Նայում ես, դե ոչ բնությունն ա սիրում, ոչ են։ Հավատացեք, մերն ուրիշ է։ Ես միշտ դեմ եմ, երբ որ գնում եք ուրիշ պետություններ, ցույց եք տալի, ասում եք, ստե լավն ա, լավն ա, լավն ա, լավն ա։ Այ եկեք Հայաստանը ցույց տվեք աշխարհին։ Մի փոքր ներկայացնեմ ընկերներիս, այս գազարագույն վերխով մարդը, դա Վալոդիա Զաքարյանն է, ով ինքը ֆոտոգրաֆ է։ Իսկ այն սպիտակ շորով տղեն ինքը Հենրի Հովսեփյանն է։ Իրան բոլոր մանկական ընկերները ճանաչում են որպես Տոլո։ Ինքը հանդիսավար է, շատ լավ հանդիսավար է։ Իսկ այնտեղ էլ երկու հոգի մարդ կային գնացին, ես իրանց էլ ցույց կտամ։ Մեկը երգիչ Կարեն Աղամալյանն է, իսկ այն մյուսը Վազգեն, ինչան էր ազգանունը Վազգենի։ Մինասյանը։ Հեսա ցույց կտամ։ Ահա, էս էլ մեր Կարեն Աղամալյանը, մեր երգիչ Կարեն Աղամալյանը, ժողովուրդ ջան։ Սա որոշ սեմուշկա։ Սա որոշ սեմուշկա է ուտում։ Էս էլ մեր Վազգենը, ինքն էլ ա սեմուշկիստ։ Դեմքով չի ֆռում էս տղեն։ Անընդհատ ստե ա նայում, ընդե ա նայում։ Слева горы, справа горы, а вдали Кавказ. Там армяне зажигали свой народный джаз. Слева горы, справа горы, а вдали Кавказ. Там армяне зажигали свой народный джаз. Հետևեք իմ էջերին, follow եղեք, պատպիսկա եղեք։ Միայն ու միայն շնորհակալ կլինեմ։ Ու ինչքան կարող եք շատ կոմենտ գրեք, ձեր կարծիքները անընդհատ գրեք։ No money. No money, no money. Come on everybody, everybody buddy. Երեկվանից ասում են Լարսը 7 ժամով փակ ա, բայց նոր իմացանք, որ ընդամենը կարող ա մի ժամ տևա մեր անցնելը։ Աստված առաջ գնանք տենանք։ Մի հատ իմ բլոգի համար ասեք տրամադրություններդ ոնց ա։ Շատ լավ ա։ Նորմալ ա, նորմալ ա։ Дорога хороший, шеф нормальный. Նորմալի։ Հա, եկանք ստեղ էլ անձրևի ռաստվեցինք։ Слева горы, справа горы, а вдали Кавказ. Там армяне зажигали свой народный джаз. Слева горы, справа горы, а вдали Кавказ. Там армяне зажигали свой народный джаз. Արա վայ, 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 արա վայ, վայ, իսկական ես վայ, արա վայ, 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 արա վայ, վայ, vodka наливай։ Ստեղ իմացա, որ այս բոլոր կենդանիները եղել են ու կան դեռ ստեղ։ Ու շատ զարմացա սրանց վրա, կրոկոդիլների։ Սա Լարսի անցակետն է Վրաստանի։ Հետաքրքիր է։ Անա, ոնց են ժառի տարած հավդեն, Ախպեր, բայց Բաց մեջ փչանա։ Ձեր տեղը։ Քոռ վրացին, ուրեմն վերա ունեմ, գրեմ 11 շտուկ, որ ես 11 հատ դիջեսկի պուլտ եմ տանում ու գալիս ենք ստեղ, հագնում պրոբլեմի։ Ժողովուրդ ջան, միշտ ուշադիր եղեք, որ ինչ-որ մի հատ դեկլարացիա եք անում, թվերին միշտ նայեք։ Ես սխալվեցի ու մենք սխալվեցինք, չնայեցինք։ Եկանք ստեղ, վերակալ էլ ինչ ա անում, ասեմ ինչ ա անում, հեռախոսը ձեռը, հեռախոսը ձեռը, թուղթս չի էլ նայում, ուղիղ մի ժամ կողքը կանգնել եմ, ձեն չեմ հանե, ես իմ հիստերիկ ելնելով հանդերձ, էլի, ձեն չեմ հանե, հեռախոսը ձեռը, սենց ուղիղ մի ժամ։ Ինքը ինտերնետ էր անում, ու ասեմ, խի չես թղթերս նայեմ, ասում ա, նորմալ ա, նորմալ ա, այսա կնայեմ։ Ուղիղ մի ժամ հետո թուղթս վերանում ճղեմ, ասում, դե գնա։ Ինչեր կլնեմ իմ մեջին ասած, չէ՞։ Արա, այս բլինչիկը էս նոր տարվանից ա մնացել։ Նստեք, նստեք։ Թե 12-ու համարյա կես ժամ ճանապարհ են գնում։ Լարսում երևի թե մի ժամ ենք մնացել։ Բան, դեպի Ռուսաստան, Վրաստանից դեպի Ռուսաստան սահմանն էլի։ Հա, շարակ ենք անցել, նենց որ տենց սարսափելի պրոբկեք չէր։ Սարսափելի պրոբկեն էն էր, որ ինձ վրացին պասպորտս ու իմ թուղթը ձեռս, նայում ա, ասենք դրել ա կողը, մի խոսքով ասել եմ մի քանի վիդեո առաջ։ Ահա, ժողովուրդ ջան, եկանք մեր ջիգարով հայերը ժամերով կանգնել էին, սպասեմ մեզ ստեղ։ Ադե մեր հայն ուրիշ ա, էլի։ Ես որ ասեմ մեր հայը ուրիշ ա, սխալ չեմ ասում։ Հələ իմ վիճակին է։ Բզզնել եմ իրար։ Հասանք տեղ, վերջապես։ Այսօր ամենաշատ քայլածս տեղն ա, մի 15 մետր քայլեցի։ Վայ։ Բայց էս ճիշտ ադդուշի ձևով են մեզ դիմավորել, էլ ասելու չի։ Ժամերով սպասել են մեզ։ Եկել ենք մեր համար ու հələ մեզ ոնց են դիմավորել մեր հայերը։ Ասենք ապրեն իրանք, ասենք։ Միանշանակ։ Ասենք շնորհակալություն, ասենք մեր հայերը միշտ ուրիշ են։ Արա, մեր հայ ցավը տանեմ ես։ Հայ ծնվել եմ, հայ կմեռնի։ Ես ուզում եմ տիկին Արմինեին ու մեր Արամին ասեմ ապրեք։ Ուխի եմ ուզում շատ ասեմ ապրեք, ու այսքան անընդհատ ասեմ ապրեք, ապրեք։ Եկել ենք, ուզում ենք կոֆե խմենք ստե։ Հələ նայեք մեր կոֆեն ինչ կոֆե ա։ Բա ոնց չասես ապրեք, էլի։ Արարատը մեր լեռն ա։ Մերսի բոլորիդ։ Մերսի, էս ամեն կոֆեն խմենք, սպասեք հաջորդ վիդեոյին, հաջորդ կադրին, անցի առաջ։ Ասենք մի քիչ քայլենք ստե, տենանք ինչ կա, ինչ չկա, էն էլ լուսավորությունը շատ սիրուն ա, շատ լավն ա։ Բայց всё-таки մեր երկիրն ավելի լավն ա, էլի։ Դե ես իմ, ես մի քիչ ավելի հայրենասեր եմ, մեջս ֆանատիզմը հայ ելնելու ավելի շատ ա, բայց չեմ թերագնահատում ստեղ։ Ստեղ էլ շատ լիքը հայեր կան ու իրանք էլ սա են սիրում, բայց հաստատ վստահ եմ, որ մեր ավելի շատ են սիրում։ Հա, ժողովուրդ, մեկ է մի հատ բան ասեմ, էլի, էս ֆուր քշող ախպերներ ջան։ Ձեզ ուզում եմ սենց մի, այս սենց այս վիդեով ուզում եմ ասեմ, ձեր կյանքը շատ երկար եղնի, ձեր արած գործը ուղղակի դուք վտանգավոր գործ եք անում։ Այդ Լարսի ճամփեքը, որ ես տեսա, ամեն մի մետրը իմ կնոջս պապան էլ ա ֆուր քշե, ու ես մի նոր եմ հասկանում, որ ինչ դժվար գործ են անում։ Յուրաքանչյուրդ իմացեք, երբեք ձեր աշխատանքից մի բողոքեք, որովհետև որ Լարսի ճանապարհն էլ էսա վիդեոներից մեջ կտենաք, բայց որ բնական աչքով տենաք, вообще վտանգավոր է, էլի։ Ֆուրի շոֆերներ ջան, ախպերներ ջան, Աստված միշտ ձեզ հետ լինի։ Արի քայլենք, քայլենք, էս ծառները քիչ են նետում, արա, մա մի քիչ կտրեք էլի, արա։ Էս էլ հո բան չի։ Էն էլ լռեցի, ախպերներ ջան, լա դրուժբեկը վեր կալեք, եկեք, սկեք էս ծառերը փրթոտեք։ Տղեկը մնացին հյուրանոցում, մենք էլ ասինք մի քիչ քայլենք, էլի։ Քայլենք, գնանք խանութ, սիգարետ առնենք։ 200 մետր գոնե մայթ սարքեք, էլի, ախպոր պես խնդրում եմ ձեզ։ Մարտին, հարցը գիտես որն ա, որ պոստն էլ անցանք իրար հետ, չտեսան, որ մենք պոստով անցանք, даже պիվա ենք առել, չթույլատրվեց ժամից։ Չէ, ահա որ այսօր բռնեին մեզ։ Աշխատածս փողները տալու ենք, հետ գնենք։ Մլակները ոչ թե կծում են, այլ արունդ կոնկրետ քամում են։ Հորս արև, ասենք, հայտիշ մեծ են արա։ Ձեզ բարի գիշեր։ Բարի գիշեր ասել է երկու վայրկյան տիտև, էլի հաջորդ վիդեոն տենալուն։ Բարի լույս բոլորի, ժողովուրդ ջան, գտնվում ենք Վլադիկավկազում։ Ողջույն։ Ասենք մի քիչ քաղաքի հետ ծանոթանանք։ Շորեր մոր է հագի ասին, չոտը շատ է ստեի տրադիցիային նման։ Ես թե դրեցի փոխեցի։ Հա? Ընկեր Զաքարյան։ Բան չի, ախպերս։ Վլոս ա, վլոս։ Բա ոնց, էս վլոգը ժողովուրդ, էս ամեն ինչը որ ես սկսել եմ, այս տղի շնորհքն ա եղել։ Այ իրա։ Բա ու սկսել եմ սաղիթ կյանքը ուտելը։ Օֆ է։ Պրոստը վլոյի հետ խիչ են գնում գյուղերը։ Մարդը տաղանդավոր մարդ ա, սաղ օրը գործի ա, յոլը ծանդր ա։ Չի գալի հետս։ Հետն էլ ամեն օր զանգում եմ, ասում եմ, արի գնանք էս ինչ տեղն, ասում ա, բանա, գործի եմ, հետո տենում ես ինչ տեղն եմ, ասում ա, այդ խիչ է իրաց։ Էս ա, սպասեք հաջորդ կադրներին։ I wake up with the morning light, dreaming big, I'm feeling right. Every step I find my way, nothing's gonna stop today. We can shine, we can fly, touch the stars up in the sky, hand in hand, side by side, we'll keep hope and never hide. Թե դուք էլ եք իմ նման բնության սիրահար, պիտի ձեզ մայլ կապ չունենա, որ պետությունում եք, որ երկրում եք։ Աղամալյանս, պրիվետ։ Պրիվետ։ Մի հատ երկու հոգի էլ ունենք հետևներ։ Հա, երկու հոգի էլ ունենք։ Ասինք ստեի բնության մեջ մի քիչ հեծանիվ քշենք։ Հենո շարավոյցը ձենա գալի, ինչ ձեներ են։ Հա մեկա մի ժամ։ Լա։ Ոնց ես քեզ զգում։ Շատ լավ։ Հա մեկա մի ժամ։ Իսկ եթե դու մինչև այս պահը նայել ես վիդեոն, ես կխնդրեի ասեիր այո, նայել եմ մինչև այս պահը։ Այս րոխեն էլ վրիզ մի կրակը մեր իրա պիստալետով։ Բայց այնտեղ այդի տեղ կա քշելու։ Հա։ Հա։ Հետ գնա։ Բայց տեղ չոր, ասես գնա։ Հա մեկա մի ժամ։ Հա մեկա մի ժամ։ Հեռախոսը թող չջարդվեց։ Քիչ չէր կարում հեծանիվ։ VPN-ը կտրվեց էլ, Էս աղս մի VPN-ի տակ ենք, վլոն VPN-ից դուրս եկենք։ Այլ ցանցեր ա։ Պրոստը վզգոյի մար հեծանիվը մի քիչ փոքր էր, երկու հեծանիվով էր։ Հենոյի VPN-ը կորավ, դրա համար որ Վլոյի հեծանիվն իրեք ակտանի էր, դե մի պեդալով։ Գնում ենք արդեն աշխատանքի, ասինք մի քիչ գնդակ խաղանք։ Ժողովուրդը ամեն ինչ տեսան մուզիկանտներից, բացի երգել նվագել։ Էսի I wake up with the morning light, dreaming big, I'm feeling right. Every step I find my way, nothing's gonna stop today. We can shine, we can fly, touch the stars up in the sky, hand in hand, side by side, we'll keep hope and never hide. One more smile, one more song, together we Իսկապես are. հասանք տեղ։ Այ, վայ, հասանք տեղ։ Կավկազ Հոլ։ Այո։ 360 կիլոմետր եւ Վալոդյան այլևս նեմա։ Դա Ռաստան 1, դա Ռաստան 1։ Էս էլ ռեստորանի տարածքը, ժողովուրդ ջան, շատ սիրուն տեղ ա։ Ատանքային ա, Վլո ջան։ Աշխատանքային ա, բռատ։ Ինչը։ Ախպեր, էս Մարտին ջան, էդ ինչ ախորժալի սուրճ ա։ ապուր ա։ Շատ GPT-ով եք ստացել։ Մեր իրոք էս ինչ լավ կոֆե ա։ XXL ճանապարհեկաց մարդկանց համար։ Ախպեր, քունը ասա, լավ շիրա, շիրա են բցել։ Кто здесь останавливался? Где, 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 где? Он тоже здесь был? Конечно. Он же местный. Մեզ եւս 10 րոպե եւ կսկսենք միջոցառումը, ժողովուրդ ջան։ Ընթացքային մի քանի կադր էլ ձեզ ցույց կտանք ու կասենք հաջողություն ձեզ։ Շնորհակալություն։ Բայց խի, որ լրիվ նայեցիր։ Մենք տեղում ենք, այստեղ ենք, երկար ճանապարհ անցնելուց հետո մենք հայտնվել ենք Ռուսաստանի Հանրապետությունում, որովհետև ընդունել ենք բնության ընտանիքի հրավերը ի դեմս մեր Արամի եւ Արմինեի։ Շնորհակալություն մեզ վստահելու, շնորհակալություն մեզ դիմելու եւ այս գեղեցիկ օրը մեզ հետ կիսելու համար։ Մնացեք մեզ հետ, գեղեցիկ վիդեոներ են սպասում ձեզ։ Չգիտեմ ոնց ասեմ, էլի, այսքան լավ մարդիկ, անկեղծ հպարտանում ենք, որ սենց հայր ունենք դրսում ապրող։ Սիրում ենք բոլորիդ շատ, շատ, շատ։ սահմանն անցել ենք, արդեն կլինի ժամը 5-ը։ Արա, դե կամաց, քշի, արա, խոսում ենք, արա։ Հենոյիս հետ թինգը տված ենք։ Միջպետական սահմանին, ոչ Վրաստան ենք, ոչ Ռուսաստան ենք։ Լարսում լռված ենք։ Սպասում ենք տղեկն է գան։ Պսկովից գալիս ենք, Պսկով։ Բայց արի ասենք տան տերերին շնորհակալություն։ Իրանց շնորհակալությունը վաղը կասենք մենք դեռ։ Հա, շատ լավ անց է մեր առիթը, շատ ուժեղ անց։ Իրովականցիները Վլադիկավկազում բոմբել են, բոմբել։ Այո, տավուշցիները, լեննականցիները, ալավերցիները։ Հա, մեր հետ ես։ Ազիզ, դե կիրովականցիք միշտ հետը ժսնում են։ 100%։ Լուսաբաց 3, էս մարդ չի մեռե, էս դզգոնա մեր վիդեո նկարող քնած է։ Արդեն հասնում ենք Հայաստան։ Ուզեմ ասեմ, որ շատ բոմբ օր ենք ունեցել, ֆույն օր ենք ունեցել։ Գնացինք, կխոսամ Հայաստանը մի քիչ, սաշկերս դզվի ու կխոսամ։ Արես լուզի ոխի մեռավ, արա։